քննարկելու կարևոր հարցեր։ Խոսքը փոխանցենք Ղազարյան Անուշին։ Շնորհակալություն։ Ներկայացնում եմ այսօրվա օրակարգի հարցերը։ Առաջին հայցն անդրադառնալու 2025 թվականի ապրիլի 16-ի թվով չորրորդ հերթական նիստի օրակարգը հաստատելու մասին։ Երկրորդ, Վայք համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերն աճուրդային եղանակով օտարելուն համաձայնություն տալու, վաճառքի մեկնարկային գներն ու պայմանները սահմանելու մասին։ Երրորդ, Միավորված ազգերի զարգացման ծրագրի կողմից Վայք համայնքին նվիրաբերվող գույքի ընդունումը հաստատելու մասին։ Հինգերորդ, ՆՎŞ ՍՊ-ի կողմից Վայք համայնքի Արի բնակավայրի վարչական տարածքում օգտակար հանածոյի բազալտի երկրաբանական ուսումնասիրության աշխատանքների իրականացմանը նախնական համաձայնություն տալու մասին։ Հինգերորդ, ՆՎŞ ՍՊ-ի կողմից Վայք համայնքի Հերեր և Կարմրաշեն բնակավայրի վարչական տարածքում հրաբխային ավազների հանքավայրի արդյունահանման աշխատանքների շրջակա միջավայրի վրա ազդեցության ուսումնասիրության իրականացմանը նախնական համաձայնություն տալու մասին։ Վեցերորդ, Վայք համայնքի ջրշեմ ՀԲ-ի կողմից ներկայացված Վայք համայնքի Հերեր բնակավայրի տարածքում անդեզիտաբազալտների երևակայում 2025-27 թվականների ընթացքում իրականացվելիք երկրաբանական ուսումնասիրությունների շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման հաշվետվությունը հաստատելու մասին։ Յոթերորդ, Gold Mining ՍՊ 25 ՍՊ-ի կողմից Վայք համայնքի Զարութա բնակավայրի վարչական տարածքում մետաղական օգտակար հանածոների երկրաբանական աշխատանքների շրջակա միջավայրի վրա ազդեցության ուսումնասիրության իրականացմանը նախնական համաձայնություն տալու մասին։ Ութերորդ, Վայք համայնքի վարչական տարածքում գտնվող հողատեսքերը համայնքային սեփականություն ճանաչելու և կադաստրային քարտեզում ուղղում կատարելու մասին։ Եվ իններորդ, Վայք համայնքի ավագանու յոթերորդ նստաշրջանի հերթական նիստի գումարման օրը և ժամը սահմանելու մասին։ Օրակարգի հարցերն այսքանն էին։ Խնդրում եմ, եթե կողմ եք օրակարգին, հաստատենք, ովքեր են կողմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Վայք համայնքի վարչական տարածքում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող հողամասերն աճուրդային եղանակով օտարելուն համաձայնություն տալու, վաճառքի մեկնարկային գներն ու պայմանները սահմանելու մասին։ Զեկուցող ճարտարապետ Ռոման Մկրտչյան։ Տեսակում քիչ ա հողերը, մյուսը շատ կլինի, հա։ Քիչ է շատ է, արագ ես։ Ասեմ, քիչ է շատ է, արագ անցնում ես։ Ջերմուկի խճուղի 51/23 հասցեում գտնվող 3,3 քառակուսի մետր հողամասի վերաբերյալ մի փոքր չանկյունները բաց են, չէ, այդքան փոքր հողամաս, ուղղակի տվյալ տարածքում իր հողհատկացում ունեցել ենք, հետագա կառուցապատման համար կոնստրուկտիվ մասի տեղավորման խնդիր է առաջացել շինարարության մեջ կոնստրուկտիվ մասը որ պետք է տեղավորեն, պակասում է մի քանի քառակուսի, դա ստիպված ավելացնում ենք, որ շինարարության հետագա նախատեսվող կառույցը ավելի ճիշտ կարողանա, թե ես մի քանի մի քիչ որ պակասացնում են, չէ ստացվում։ Դրա համար, դա Երեք քառակուսի մեծ ա վես, չէ՞։ Հասարակական կառույց է, կես մետր, այս կես մետր Հասարակական կառույց է, ի՞նչ է։ Դեղատուն։ Ինչքան դեղատուն է սարքում։ Այն մի լավ բաց Սա մի բան է, Բայց մի անգամ ավելացի, չէ՞։ Երեք քառակուսի Մի անգամ ավելացի։ Մի անգամ ավելացի, ես էլ դրա զուգահեռաբար հաջորդ մասն, այսինքն ճարտարապետի պահանջն ա, որ այդ հողը ավելացվի, դրա համար է ստացվում։ 3 քառակուսի մետր հող ա Ովքեր են կողմ։ Եթե կողմ, եթե բան չի խանգարում, Չկա, խանգարող բան չկա, շենքը պիտի գրանցել կարողանա, այդ 3 քառակուսի, ոնց որ իրականացում չպիտի անցնել, կազինով նա, բանն, այդպես այդ արարում։ Եվ Գոնք բնակավայրում երրորդ փողոց 2/4 հասցեին գտնվող 2965 քառակուսի մետր հողամասը օտարման եղանակով մեկնարկային գինը, այստեղ մենք մեկնարկային գինը նախատեսել ենք գունքի կադաստրային արժեքի 100%-ի չափով, բայց մենք անցած նիստին որոշեցինք, որ գոնքի հողամասերի մեկնարկային դնում ենք 500 դրամ։ 500 դրամ։ Ուղղակի օրենքի Ես այստեղ պահանջած հաշվել եմ կադաստրային արժեքով, բայց դուք եք որոշում, հա։ Այսինքն հենց հիմա այս պահի դրությամբ մենք կարող ավելացնենք, բազմապատկենք 500 2900 մետր, հա։ 2009 Էդի մի անգամ է ստացվում է 2900 մետր մի կտորով, հա։ Մի կտորով է արժութին հանում։ Մի լոտով արժնելու, հա։ Մի լոտով է, իհարկե։ Դի մեծ թիվ է, չէ՞, 1.5 միլիոն հողա։ Հողամասի մակերեսը պետական գնացման ներկայացվել է տենց։ Գնորդները պետք է տեղյակ լինեն, ինչի տեղյակ չլինեն։ 1 482 700 արժեքը կազմեց ապրելի։ Հողամասի հատակագծը չափագրման ժամանակ Հավանա, մեր տեղը ֆեյք տեղ է, այդ ֆեյքով մեկով ինգել ա մեջ է, այդ մարդը չափագրման ժամանակ ոնց հատակագծը ներկայացվել է, Չէ, կարմի, ես բան չունեմ, ես չեմ ճանաչում այդ մարդուն, ոչ մի անձնական բան չունեմ հարաբերում, ուղղակի ինքը մի 1500 մետր հող էր ուզում, այդ տարածքն էլ 1500 մետր չափագրել է, 1500 մետր առանձնացնել։ Դե իրա ինչի խոսած, ինքն է, չէ, չափագրումն արել։ Չգիտեմ, ես ոչ մի ինչ չգիտեմ, ես բանի, ինչ ես գործ ունեմ ինձ ներկայացված հատակագծի հետ, անհատական ոչ մի կերպ գործ չեմ ունեցել։ Բացի քեզանից իհարկե, որպես վարչապետ։ Հիմա Նայեք, ասեմ իրականությունը, ինքը տուժում է, ինքը ոչ թե օգտվում է, այլ տուժում է դե։ Ինչով է տուժում։ Որտեղ ինքը լանջ է առնում, մեծ լանջ, լանջ Ինքն է տուժում։ Հա, ինքն է տուժում։ Ինքը տուժում է։ Չի տուժի, ինքը վերցնի։ Բայց ինքն է չափագրել տվել, ո՞վ է, կարող է, Ես չեմ կարող ասեմ այդ պրոցեսը։ Դուք եք չափագրման ներկա չեք եղել։ Մենք որոշել ենք քառակուսի մետրը 500 դրամ է, 500 դրամից էժանը չի լինելու գոնքի հողերի արժեքը։ Քառակուսի 500 դրամ ենք որոշել, ճիշտ է։ Չէ, գնի համար չեմ ասում։ Բայց եթե 2900 մետրը մի կտորով ծախեմ, չեն կարող, կիսենք 2000 Կարեք 2450 ներկայացնել, տենց անեինք։ Ոնց ներկայացրել եք, ես տենց էլ պետական գնացում։ Ներկայացնում են իրանք են եղել։ Հետաձգ եք հարցը, հետաձգ եք։ Չէ, պետք չի հետաձգել։ Չէ, պետք չի, ինքը թողարնի, եթե ինքը դուք եք ուզում։ Հաջորդի հանում եք։ Հանեք ծախեք, փող ա բյուջե լցնում, բան չեմ ասել, բայց ինքը կհամաձայնվի, պիտի անի։ Չի համաձայնվի, թող չանի։ Կարող է չհամաձայնվի, Չի համաձայնվի, բաժանենք երկու մասի, երկու մասի։ Ես խնդրում եմ, եթե հետագայում կունենաք նմանատիպ հարցեր, տեղում չափագրման ժամանակ դուք որպես վարչական ղեկավար նկատի ունենաք, որ չգա հասնի աճուրդի պահ, մեկ էլ ասեն մակերեսը մեծ է, փոքր մեր փողը ջերիկ է, ինչ որ բան։ Ինքն գլխից կարելի Հիմա ես վերջում դե սրա մասին խոսել, արդեն ավելի լավ է, ինչ է 2000 եմ տեսնում, մի հատ խնդիր եմ տեսնում։ Համայնքային հողերը պետք է օրենքով մենք չափագրենք, համայնքը չափագրի։ Այդ մարդուն ուղարկում ենք, ինքը չափագրում է, ինքը չի հասկանում ինչ անում, ինքը գծագրին կա, կա գենպլանի վրա։ Ինքը չի հասկանում, մենք ենք հասկանում։ Ես չեմ տեսել։ Բայց մենք Իսկ որ մենք այդ համայնքային հողերը Մենք չափագրենք, ասենք ես գալիս եմ դիմում եմ, Ռոման ջան, մի րոպե, ես գալիս եմ դիմում եմ, ասում եմ, այդ 2900 մետրից իսկ կարա 1000 մետր ծախեք, ասենք 1000 մետր առանց միավոր Մեր մի լոտը դրանց այս պահի դրությամբ էս չափ։ Մի րոպե, շատ ներողություն, այսինքն ես մի հող եմ ուզում առնել, այդ ամեն գլխու տարածքները չափագրեմ, մի 2-3 հեկտար բերեմ, ասեմ, Չէ, չափագրել ստուգում ենք, ուղղակի չափագրում է, երբ որ բերում եք, բերում եք ստեղ, մենք նայում ենք արդեն, ձեր կոորդինատներով, այսքան Չէ, ես ուզում եմ ասեմ, նախօրոք ձեզ հետ չեն համաձայնացնում, որ Այո, իհարկե մեր հետ են համաձայնում։ Բնական է, բերում են չափագրման։ Ներկայացված հատակագծը ուսումնասիրում է։ Հատակագիծը դրում Էս հողը, էս հողը հատակագծով, այդ սխալման ուրիշ է գրանցվել, սխալում չի, հատակագծով մասի բաժանացել էս հողը, էս 2900 մետր, բայց իրականացան էս հողի մեջ մի 1200 մետրն է պիտան, դե մնացածը, ինչ ասեմ, 60 աստիճան լանջը։ Գցվել է այդ հատակագծի։ Մենք Ոնց որ չեն կարող կիսել երկու մասերը, տան 500 դրամով դեռ Տվյալ դեպքում դառնում է 1 միլիոն 472 700 մեկնարկային գինը։ Ովքեր են կողմ։ Եկե համայնքի ձեռ ա տալի, ձեռ բարձրացրու։ Եկե համայնքի ձեռ ա տալի։ Եկե Առնովին ձեռ չտալի։ Մենք բոլորի շահերը պահում ենք, եւ առնող եւ վաճառող։ 60% սեփություն չի կարող։ Ստեղ պիտի տոկոս արա, հա, 60%-ի Կողք էլ տենց ոտով կապը չի տեսել։ 6 կամ Հաջորդ հարցը։ Համա դրանք ոնց է բարձրանում։ Ինքը պետք է դեռ բան, որ քանդի, որ Այսօր հիվանդ է, Չենք տեսնում։ Հաջորդ հարցը։ Կոստանյանը հիվանդացել է։ Ոչ։ Դե չի կարելի, ասիդերը հիվանդ է, Միավորված ազգերի զարգացման ծրագրի կողմից Վայք համայնքին նվիրաբերվող գույքի ընդունումը հաստատելու մասին։ Ուրեմն հիմք ընդունելով 24 թվականի մայիսի 16-ին Վայք համայնքում կայացած աշխատաժողովի քննարկման արդյունքները, որի շրջանակում ավագանու անդամները, երիտասարդները, համայնքապետարան ներկայացուցիչներն ու ՀԿ ոլորտի ներկայացուցիչները, այդտեղ ցանկը ձեզ ներկայացրեցի է, եւ նվիրաբերվող գույքի ցանկը եւ աշխատակազմության հենց վերջի էջում ա։ Ողջ չեմ, այլ որ նշուկ չի ինչ նվիրաբերել, բայց նվիրաբերեց։ Գույք է նվիրաբերել Վայք համայնքին։ Իրենք են նվիրաբերել։ Հա, Դե լավ է, հենց այդ առաջի էջում։ Առաջի էջում։ Դա վերջն է ոնց որ, նայ։ Արևային կայանի հավաքածու բան է սա։ Ասել, ես էլ Սարգսին նվիրաբերած գույքն է։ Միավորված ազգերի զարգացման Այո, այո, այո։ Հա, առաջին էջում գույքի ցանկն է։ Այս տամբերեն տարբերություն է։ Ես չեմ Առաջի էջում է։ Առաջի էջում գույք։ Իմ էջերը պակաս։ Ովքեր են կողմ։ Լուսավորության Համար թող տան, թող տան, բան, միշտ է թող տան։ Հա, հա։ Հաջորդ հարցը ուրեմն ներկայացնեմ։ ՄՀ ՍՊ-ի կողմից Վայք համայնքի Արին բնակավայրի վարչական տարածքում օգտակար հանածոյի բազատի ուսումնասիրության աշխատանքների իրականացմանը նախնական համաձայնություն տալու մասին։ Առաջի լսումները եղել է, չէ՞։ Պետք է նմուշ վերցնեին, տանեին լաբորատորիա։ Էլեկտրական մոբիլներ եւ այլն։ Որոշ ՍՊ-ի կողմից Վայք համայնքի Արին բնակավայրի վարչական տարածքում օգտակար հանածոյի երկրաբանական ուսումնասիրության աշխատանքների իրականացմանը նախնական համաձայնություն տալու մասին։ Ղեկավարների օպերատիվ ինքնակառավարման մասին օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետով, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման եւ փորձաքննության մասին օրենքի 16-րդ հոդվածի երրորդ մասով, Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի, Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի նոյեմբերի 19-ի համար 1325 որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին, համար 2343 որոշման պահանջներով եւ հիմք ընդունելով 28.03.25 թվականի Նոր Շին ՍՊ-ի կողմից անցկացված հանրային քննարկման առաջին փուլի արձանագրությունը, խնդրում ենք տալ նախնական համաձայնություն Նվշին ՍՊ-ի օգտակար հանածոյի բազալտի երկրաբանական ուսումնասիրության աշխատանքների իրականացման համար։ Շնորհակալություն։ Ովքեր են կողմ։ Անգամ էլ է, չէ՞։ Հա, Որդը Նվշեն ՍՊ-ի կողմից Վայոց համայնքի Հերհեր և Կարմրաշեն բնակավայրերի վարչական տարածքի Վայքի ճշշետ ՀԲ-ի կողմից ներկայացված Վայք համայնքի Հերհեր բնակավայրի տարածքում անդեզիտաբազալտների երևակայում 25-27 թվականների ընթացքում իրականացվելիք երկրաբանական ուսումնասիրությունների շրջակա միջավայրի ազդեցության գնահատման հաշվետվությունը հաստատելու մասին։ Ղեկավարվելով թիմ մասի օրենքի, թիմ օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետով, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձաքննության մասին օրենքի 16-րդ հոդվածի երրորդ մասով, Հայաստանի Հանրապետության կառավարության 23 թվականի դեկտեմբերի 28-ի, Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի նոյեմբերի 19-ի, համար 1325 որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին, համար 2343 որոշման պահանջներով և հիմք ընդունելով 12.02.25 թվականի Վայքի ՃШШ ՀԲ-ի կողմից անցկացված հանրային քննարկման արձանագրությունը, խնդրում ենք հաստատել Վայքի ՃШШ ՀԲ-ի կողմից ներկայացված Վայք համայնքի Հերհեր բնակավայրի վարչական տարածքում անդեզիտաբազալտների երևակայում 25 Երևակայումը մեկ բանով Երևակայում նշանակում է բացում, բացահայտում, ներկայացնում, ինչպես ասեմ։ Ես շարունակեմ, 2025 թվականից Վայք համայնքի Զարութա բնակավայրի վարչական տարածքում մետաղական օգտակար հանածոների երկրաբանական աշխատանքների շրջակա միջավայրի վրա ազդեցության ուսումնասիրության իրականացման նախնական համաձայնություն տալու մասին։ Ղեկավարվելով թիմ օրենքի 18-րդ հոդվածի առաջին մասի 42-րդ կետով, շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձաքննության մասին օրենքի 16-րդ հոդվածի երրորդ մասով, ՀՀ կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ին Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի նոյեմբերի 19-ի համար 1325 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին, համար 2343 որոշման պահանջներով և հիմք ընդունելով 23.02.25 թվականի Gold Mining 2025 ՍՊ-ի կողմից անցկացված հանրային քննարկման առաջին փուլի արձանագրությունը, խնդրում ենք տալ նախնական համաձայնությունը Gold Mining 2025 ՍՊ-ի կողմից ներկայացված Վայք համայնքի Զարութա բնակավայրի վարչական տարածքում նախատեսվող մետաղական օգտակար հանածոների շրջակա միջավայրի վրա ազդեցության երկրաբանական ուսումնասիրության աշխատանքների իրականացման համար։ Այս փաստորեն էն մեկը բնական, այս մեկը գյուղաչի։ Հիմա Երևակայում հանքային դրսևորում։ Հանքայնացում, հանքային դրսևորում։ Առհասարակ երկրաբանական տերմինոլոգիայով ինքը շերտի կողքից առանձնացվող մի ժապավենաձև երանգ։ Ովքեր են կողմ։ Էս է նույն Gold Mining չի, որ ասեցիք, բա ինչ չէ բանում, ներկայացնում, ես նույն բանն է, չէ՞։ Չէ։ Էս է ուրիշ տեղ է։ Չէ, էս ուրիշ տեղ է։ Հա։ Բա էն մեկը ի՞նչն է, գյուղարչի չի, էն մեկը ի՞նչ է։ Բնան է։ Բնան, հա, ես Բայց այս բնան է, եթե ենթադրենք ուսումնասիրեցին և վնասակար ինչ-որ բաներ հայտնաբերեցին, պայմանագիր դեռ չենք ունենում, եթե տենց բաներ Չէ, եղան։ Էդի մենք չենք անում, մենք տեսեք, շտապ փորձաքննություն են իրականացնում։ Կառավարությունը գալիս է, ասենք, այդ բանը, տեսչությունը, իրանք դեռ ուսումնասիրում են փաթեթը, այդ ամեն ինչը, ու որոշում է կայացնել, թե այդ հանքը, եթե պիտի շահագործվի, ինչ ձևի պիտի շահագործվի, կա որ փակ հանքա լինը, կա որ բաց հանքա լինը։ Էդի արդեն իրանք են որոշելու, էլի։ Հա, մենք պարզապես համաձայնություն ենք տալիս, որ իրենք Օրինակ, էսի մենք համաձայնություն ենք տալիս, որ ընդամենը ուսումնասիրություն անեն։ Իսկ եթե հանքի թույլտվություն ենք տալի, ասենք, որ թույլտվություն են տալի, որ շմակ փորձաքննություն անցնեն, այդ շմակ փորձաքննությունը արդեն գալիս է օրենքով ուսումնասիրությունը կատարվում է, նախագիծ են ներկայացնում պանոն թե ինչ տիպի պիտի հանքը շահագործեն, որ հանքը շահագործվում է, այդպես հենց անենց չի, որ մեր որոշումով հանքը շահագործվի։ Ովքեր են կողմ։ Բոլորս կողմ են։ Շնորհակալություն։ Ով էր ոչ ներկայացավ։ Մեր գյուղատնտեսության բաժնի աշխատակից է ինքը, առաջատար մասնագետն է։ Համայնքում ունենք ուղղելու քարտեզադրման կատարելու այդ կապված 3 օր հողաշրջան, որ համայնքային դասելու համար։ 13 կտոր։ Էսի ասեմ ինչ է, էլի։ Նախկինում սաղ խառնել են իրար։ Նախկին գյուղապետները բռնել են այս հողերի վրա, մարդկանց անուն են գրել, որ 91-ի սեփականաշնորհ չեն։ Այդ տվյալները տվել են կադաստրը։ Կադաստրը դրանց վկայական չի տվել, որտեղ որոշում չկա։ Բայց կադաստրն է մի տեղ, որ մենք դիմում ենք, ասում է դրա վրա տեր կա։ Հիմա համայնքը այդ հողերը նորից հետ է ղեկավարում համայնքային սարքի, նոր-նոր բաժանում։ Վաճառի, չտա։ Հուկում կատար։ Անցած ամիսներ էին, չէ՞։ Այ, հիմա ստեղ երկու հատ է, ես երրորդն էլ եմ մտցրել։ Անցած ամիս ուրիշ էր, էլի, կասես, Բայց այս անհայտ քաղաքացին, որ կա, դատարանի որոշում չի պետք։ Ես Ինքը գիտես ինչ հասկացա, որ այս գոնքը մաս-մաս, Դրանց անհայտ քաղաքացի։ Ինչ եք անում։ Ոչ մեկ չի, ոչ համայնքը, չէ։ Հա, ոչ համայնքը, ոչ վերականգնում է, տանելու։ Տեսեք, ես այն օրը մի թեթև ուսումնասիրել եմ, ես որ գալիս եմ արդեն 17 տուն պիտի սարքեմ։ 17 տուն հեսա կդիմեմ։ Ու շատ գեղեցիկ թաղամաս է։ Ես հիմա գնացել եմ մի հատ թաղամաս, այդ երկու թաղամասի արանքը մի հատ հող եմ գտել համայնքային, կես հեկտար։ Ինքը այնքան լավ հող չի, բայց այն Արարատից, Արտաշատից որ գալիս են, իրանց չի հետաքրքրում, իրանց մենակ հող է պետք։ Ու այդ չորսն եմ որ ծախեմ, այդ մատուռի մոտն ա դել։ Շատ սիրուն թաղամաս ա նորից։ Այդ չորսն է որ Այդ չորսը որ ծախեմ, հա, այդ չորսն է որ սա, երկու հոգին ուզում են արդեն։ Հիմա հաջորդ նիստին, չէ, նրանք այդ նիստ չի դել, մի անգամ ծախում։ Հիմա մենք 17 տուն որ գալիս են, երեխա բերում են, հետ բերում են։ 17 տունից կոպիտ ասեմ, տենց մի 13-ը հաստատ գիտեմ, որ տրամադրված են, որ գան ապրեն։ Այն հինգը խաղ են տալիս։ Իմ մոտ եկել էին, իմ մոտ եկել էին, հիմա ես այն կառավարություն դիմել ենք, որ բանը, անենց օրենք մշակեն, անենց կերպ մտցնեն այդ օրենքի մեջ, որ մարդիկ եթե ծրագրից օգտվում են, իրանց երեխեքը չգնան գոնքի դպրոց, այդ վարկերը մնա իրանք փակեն։ Գյուղը զարգանա, գյուղը զարգացնելու համար այդ մարդիկ պիտի գան այդտեղ ապրեն։ Համայնքի ղեկավարի որոշմամբ, Մաթևոսյանի գլխավորությամբ, չնայած մեր աշխատանքներով է, մենք այս հարցը հասցրել ենք այն ամենավերջի կետերին։ Մեզ խոստացել են, սոցիալ-նախարարությունը նամակ է պատասխանել, որ այս 15-ին արդեն անցել է, փակ նիստ է լինելու կառավարության, որի ժամանակ այդ հարցը կքննարկվի։ Հիմա մեզ մնում է մի հատ դիմենք, տեսնենք։ Հիմա խնդիրները խնդիրները առաջացել, այս անգամ չեն քննարկել այդ հարցը, բայց մոտ օրերս քննարկվել է այդ հարցը։ Եթե այս հարցը մենք մտցնում ենք ներս, ես ասում եմ 17-ից մի 6-ը հաստատ հրաժարվել են, որովհետև երևում է, որ իրանք գալիս են։ Բայց պլյուս դրան, ասենք, մեր գյուղից ունենք 12 ընտանիք, որոնք չեն կարող դիմել այս ծրագրին, ու իրանք տուն չունեն գյուղում։ Իրանք ունեն բանկի խնդիրներ, իրանք միայնակ մայրեր են, Այդպես խնդիր չկա։ Իրանք ունեն անչափահաս երեխաներ, որոնք 13-ից բարձր են։ Էդ էլ չի օգնի իրանց։ Այս 12-ի հարցն է, որ Մաթևոսյանը հաստատ ուզում անի ու անելու է։ Անեն գոնե մեր գյուղացիները կառուցեն, նոր դրանց հետո եկող տարի ինչ որ խոսք կա, որ 30 հատ են բացել։ Հա, բայց իրենք դիմել են, չէ՞։ Հա, այդ 30 հատ որ բացեն, այն որ թող սարքեն, Բայց այս Այսինքն այդ 6-ը 6-ի վրա պետք է ոչ թե բնակչություն, այլ որ օրավարձու ոչ թե հիմնական Արդեն պատկերացրեք, որ խանութի մեկի կաֆեի առաջարկ են ստացել։ Շատ լավ։ Ուզում են խանութ կաֆե բացեն։ Այդ աստիճանի զարգացում։ Հարմար է բոլորին։ Հաստատում եմ։ Շնորհակալություն։